Ռուս-թուրքական առաջին բախումը Արցախում, ահա թե ինչ է կատարվել։ Ուկրաինա2020.et inf-ն գրում է. Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևը հայտարարել է, որ լեռնային Ղարաբաղում իրավիճակի վերահսկման ռուս-թուրքական համատեղ կենտրոնի ստեղծումը չպետք է դիտարկել որպես երկարաշամ քաղաքականության տար տարածաշրջանում։ Պարզապես պետք է ուշադրություն դարձնեն քիրոգություներին, որոնց գույություն ունեն մեր տարածաշրջանում։ Իսկ քիրոգությունեն այնպիսին են, որ այսօր այդ հարցը պետք է քն ների հետ։ Թուրքիան մեր հարևանն է ու շատ կարևոր գործընկեր եւ շատ merzavor երկիր Ադրբեջանի հետ։ Այդ գործոնը հնարավոր չէ հաշվի չառնել, ասել են նա։ Ըստ Ռուսաստանի Դաշնության ղեկավարության Աղդամում ռուս-թուրքական կենտրոնը եւ Արցախում ռուս խաղաղապահներ այդ նոր իրողությունների արտացոլումն են։ Այդ իրողությունների հեղինակն ու սցենարիստը Ռուսաստանն է Թուրքիայի հետ համագործակցությամբ հակարև մտյան իր քաղաքական կուրսի շրջանակներում։ Այդ մասին արդեն հայտարարել են Պուտինն ու Լավրովը եւ նրանց միանում է նաեւ Պուտինի Ընդ որում Ղարաբաղում ունի այդ քաղաքականությամբ Ռուսաստանը խախտել է ԵՀԿ սկզբունքները եւ ստանդնած պարտավորությունները որպես Մինսկի խմբի համանախագահ։ Ինչ հետևանքներ է ունենալու Արցախի դեմ ահաբեկչական ապատերազմը Մոսկվայի ու Անկարայի համար կախված է արևմտքի քաղաքականությունից։ Միևնույն ժամանակ այդ հերանկարը ստիպում է հանցակիցներին ինքեն ցամար գտնել իրավիճակից դուրս բցնելու հնարավորություններ։ Միևնույն ժամանակ պահպանելով ներկայությունը շրջանում։ Մեդվեդևն ասում է, որ ռուս-թուրքական համատեղ կենտրոնը երկարաժամկետ քաղ Այսինքն ժամանակավոր է։ Իր հերթին Կենտրոնի ղեկավար ապակցության Պերդողանը հույսեր հայտնել բուրսխաղապահների ներկայությունը որոշ ժամանակantz ավելորտ կդառնա։ Սա վկայում է, որ մրցակցությունը մտնում է նոր փուլ։ Օվում դուրս կմղի շրջանից, կամ ով է այստեղ ավելորդը։ Մոսկվան մի ոդկով շարունակում է մնալ Մինսկի խմբում Արցախի կարկավիճակի հարցով անկարայ ու Բաքվի դեմ որոշակিলে ծակունենալու համար։ Մոսկվայի հայտարարությունները թե կարկավիճակի հարցի իմա պետք չէ քննարկել դա ապագայի հարց է, հեն Ան ինչու՞ չէ նաև Թեհրանը կարող են ճանաչել Արցախը ինչը Ռուսաստանի ներկայության վերջը կլինի շրջանում։ Նոր իրողությունները, որոնք ստեղծել են Մոսկվան ու Անկարան նոր խնդիրների առաջ են դնել ու հանցագիցներին, ինչի հայաստանի համալ քաղաքական նոր հնարավորություններ է բացում։ Սակայն Ստեփանակերտի ու Երևանի կոլաբորանդ ռեժիմները եւ Մոսկվայի ղերահտագիտություն հայտնած քաղաքական դասը, որոնք մասնակցել են ռուս-թուրքական նոր իրողությունների ձևավորմանը, համարժեք չեն քաղաքական նոր հնարավորություններին։